Ախ, ընտրեմ, Արտաշես Ներսիսյանը. Նրան ուղարկում է հարթակ. Հանգիստ, ապրես, գերազանց է Նազիկ, շատ վստահ կատարեց վարժությունը, առանց որևէ խոտանի հանգիստ, զոնական Նազիկը, ըստ էք, ինչ լավ կատարեց վարժությունը, մի պահ անհրաժեշտ եղավ ուղակի հավասարակշռությունը պահել, և խնդրեմ շատ հանգիստ կանգնեց ու տելը բոլոր մոտեցումները. Առաջին մոտեցումը ձախողված է, հիմա Նազիկն է մոտենալու 105 կիլոգրամին, այժմ արդեն տեմպով նույնիսկ հաղթում ենք, որովհետև ոչ, Վաչաբուտը թեթև է, թեթև է մեր մարզուհուց, այնպես որ պիտի 1 կիլոգրամ ավելի բարձրացնել հաղթելու համար. Ու պահել Նազիկ, ապրես, գերազանց է աշխատում, աշխարի նախկին չեմպիոնը, բրավո, գերազանց է աշխատում, մեծ հույսեր են է շնչում, 29-ամյա մարզուհին, տեսնում եք, ինչ հանգստությամբ է կարողանում ծանրաձողը պահել գլխավերևում, 107 կիլոգրամ պատվիրեցին երրորդ մոտեցման համար, Դարիա Պաչաբուտ երկրորդ մոտեցում, ծանրաձողի քաշը նույնն է 105 կիլոգրամ։ Եվս մեկ ձախողված մոտեցում, սիրելի բարեկամներ, և առաջ չընկնեմ, սպասենք մի Պաչաբուտը նորից է մոտենալու ծանրաձողին, երրորդ անգամ նույն 105 կիլոգրամին է մոտենալու։ Դահլիճը ոգևորում է մարզուն, այո, շատ ծանրկացության մեջ է, երկու չկատարած մոտեցում, ձախողած մոտեցում և կենաց կռիվ։ Բրավո, ոչինչ չես ասի ու ծափահարություններ մարտական կամքի դրսևորում, այստեղ հարգանք միայն, այնպես որ ամեն ինչ Նազիկի ձեռքում է, 107 կիլոգրամ է ծանրաձողի քաշը և այդ մոտեցմամբ Նազիկ Ավդալյանը կարող է նվաճել փոքր ոսկե մեդալ, այս պահին երկրորդն է։ Վերջին խորուրդները գլխավոր մարշչից, կարևոր է ինքը ճիշտ տրամադրվի։ Կնաց, ետևից ապսաս, մի փոքր երկար էր։ Բայց ես ձեզ ասեմ, սիրելի բարեկամներ, ընչվելու ոչ ինչ չկա, Նազիկ Պաչաբուտը, սա մարզիչների դիտարկումն է, սա մասնագետների կարծիքն է,
Կարևորը, որ վնասվածք չստացավ մեր մարզուհին, առայժմ երկրորդն է 105 կիլոգրամով, ընդամենը 1 կիլոգրամ է պարտվում Բելարուսի ներկայացուցչին, դա միանգամայն կարելի է ետ բերել, այժմ մեզ մնում է միայն սպասել, զինվել համբերությամբ, 10 րոպե ընդմիջում հայտարարել, որից հետո կվերադառնանք առաջին ալիքի ու